31 տարվա պատմություն, 4 մասնաճյուղ, 2600 շրջանավարտ, որը կերտում է մանկավարժների և գիտնականների Մարդոյան ընտանիքը։ Այսօր արդեն նրանց ստեղծած Էլտարոզ Ռոզելիտա մանկապարտեզների ցանցը ոլորտի առաջատարն է։ Առաջնորդվելով «Հրաշքը սկսվում է այստեղից» սկզբունքով, Էլտարոզ Ռոզելիտա մանկապարտեզների հիմնադիր տնօրեն Անահիտ Պետրոսյանը և դուստրը՝ մանկավարժ հոգեբան Էլեն Մարդոյանը, գիտելիքի աշխարհը բացեցին իրենց փոքրիկ սաների համար։ Երաժշտություն, կերպարվեստ, բնագիտություն, եռալեզու միջավայրում երեխայի դաստիարակում ու կրթում։ Միջազգային ուսուցման լավագույն օրինակ։ Ամենի շնորհիվ Էլտարոզ Ռոզելիտա մանկապարտեզների ցանցի շրջանավարտ փոքրիկները հետագայում ընդունվում են Հայաստանի Հանրապետության և օտարերկրյա կրթական լավագույն հաստատություններ։ Ջերմ վերաբերմունք, կրթական բարձր մակարդակ, շենքային հրաշալի պայմաններ և ուսուցման ուրույն մեթոդիկա։ Վստահության չափանիշ, որն օրեցօր նոր մանուկների է առաջնորդում Էլտարոզ Ռոզելիտա մանկապարտեզների ցանց։ Վերջերս արդեն մանկավարժների ընտանիքի երրորդ սերնդի ներկայացուցիչ Ռոզի Թադևոսյանը կյանքի կոչեց մանկապարտեզի չորրորդ՝ Էլտարոզ մասնաճյուղը։ Էլտարոզ Ռոզելիտա մանկապարտեզների ցանց։ Վայր, ուր իրականություն են դառնում ծնողի և երեխայի երազանքները։ Առողջությունը և գիտելիքը ամենաթանկ կապիտալն է։ Մեր սկզբունքը ազատականության և կոլեկտիվիզմի ներդաշնակ համադրությունն է երեխաների դաստիարակության գործում։ Մանկապարտեզների առաջատար ցանց անվանակարգում «Կոչումը կին. Ոսկե կոդ 2024» մրցանակ է շնորհվում Էլտարոզ Ռոզելիտա մանկապարտեզների ցանցի հիմնադիր Անահիտ Պետրոսյանին։